Արդեն 20 օր փողոցային պայքար սկսած ընդդիմադիրներն այսօր փողոցներ չփակեցին, փոխարենը փորձեցին միջազգային հանրության ուշադրությունը գրավել։ Առավոտյան նրանք Բաղրամյան 26-ի դիմաց ակցիա անցկացրին, նախագահ Վահագն Խաչատրյանի հյուրը Լիտվայի պաշտոնակիցներ։ Ժողովրդավարության հայկական ֆորումին մասնակցող Միացյալ Նահանգների դեսպանը մտահոգություն է հայտնել, որ իրավապահները անհամաչափ ուժ են կիրառում ընդդիմության ակցիաների մասնակիցների նկատմամբ։ Հայաստանյան ներքաղաքական անցուդարձին ուշի ուշով հետևում են Թուրքիայում, Անկարայից արդեն երկրորդ մեղադրող հայտարարությունն է հնչում, թե Հայաստանում կան ուժեր, որ դեմ են խաղաղության օրակարգին։ Միացյալ Նահանգների Սենատը հավանություն տվեց Ուկրաինային 40 միլիարդ դոլարի ռազմական և տնտեսական օգնության նոր փաթեթին, այսպիսով Ուկրաինա Ռուսաստանի ներխուժումից ի վեր Կիևին ամերիկյան օգնության ընդհանուր ծավալը կգերազանցի 50 միլիարդ դոլարը։